Մեծարգո պարոն վարչապետ Փաշինյան, մեծարգո գերազանցություններ, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ, ազգային ժողովի պատգամավորներ, քաղաքացիական հասարակության հարգելի ներկայացուցիչներ, սիրելի բարեկամներ եւ հյուրեր, շատ ուրախ եմ եւ դա ինձ համար մեծ պատիվ ու առանձնահատուկ երախտիք է Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի անունից ողջունելու ձեզ այսօր Երևանում այս կարևոր համաժողովի շրջանակում։ Ladies and gentlemen. Տիկնեք եւ պարոնայք, հարգելի վարչապետ Փաշինյան, հարգելի դեսպաններ, շնորհակալություն։ Հարգելի նախարարներ, պատգամավորներ, ինչպես Սարգիսն ասաց, 2 տարի է ինչ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հայտարարել է Խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը որպես ծրագիր, Խաղաղության խաչմերուկ ծրագրի առթիվ երկրորդ կոնֆերանսն ենք մենք հյուրընկալում, Խաղաղության խաչմերուկ խորագրով մենք եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի անունից ողջունում եմ բոլորիդ, հատկապես միջազգային հյուրերին, բարեկամներին, ովքեր այստեղ են։ Ոմանք առաջին անգամ են Հայաստանում ու Երևանում, ոմանք այստեղ մի քանի տարի է ինչ չեն եղել։ Ես կարծում եմ, որ իրենց մի քանի տարի առաջվա հիշած Հայաստանը տարբերվում է այսօրվա Հայաստանից։ Ես հիշում եմ մի խոսակցություն, որը մենք կարծեմ Բեռլինում 7-8 տարի առաջ ունեցանք, թե ինչպիսին է Հայաստանի աշխարհաքաղաքական դիրքավորումը։ Գործընկերներից մեկը հարցրեց, ինչու է Վրաստանը այդքան տարբեր դիրքավորվում Հայաստանից, եւ այն ժամանակ մեկն ասաց, դե հայերը սիրում են երբեմն քարտեզին նայել։ Հայերը կարծես շարունակում են սիրել քարտեզին նայել եւ քարտեզներ ցուցադրել։ Բոլորը տեսաք գրքույկները Խաղաղության խաչմերուկին նվիրված քարտեզով հանդերձ, երբ առաջին անգամ ստացա այն Բեռլինում Հայաստանի դեսպանից, Ադենաուեր հիմնադրամի ընկերներից, ասաց, երբ Երևան գաս, այս գրքույկը բազմիցս ստանալու ես, հավաքածու ես ունենալու այս գրքույկի եւ քարտեզների, որը հրաշալի է, որովհետեւ ես քարտեզներ ուսումնասիրել շատ-շատ եմ սիրում եւ քարտեզը չէ կարծես, բայց երբ հայերը նայում են քարտեզն այսօր, տեսնում են մի այլ իրավիճակ։ Տարածաշրջանը կտրականապես փոխվել է վերջին տարիներին ու կարելի է պնդել, որ դա ոչ իշահ Հայաստանի է։ Շատ օբյեկտիվ պատճառներով հայերը կարող են այդ փակ վիճակի մեջ նորից հայտնվել, նահանջել, փակվել ոզնու նման, այդպես են ասում գերմաներեն, ու պահպանել եղածը, բայց հակառակն է տեղի ունենում։ Հայերը այսօր դիտարկում են քարտեզը, տեսնում հնարավորություններ։ Հայաստանը վերահայտնագործում է իր բրենդը շատ առումներով։ Երբ նախորդ անգամ մի քանի շաբաթ առաջ Երևանում էի, գործընկերներից մեկն ասաց, փորձում են ամեն ինչ փոխել, ամեն ինչ միանգամից փոխել, հաղթահարել հարևան պետությունների հետ թշնամանքը, խաղաղություն կառուցել տարածաշրջանում, որ երկար ժամանակ հակամարտությամբ է բնորոշվել, զարգացնել ենթակառուցվածքը, նվազեցնել կախվածությունը, բազմազանացնել տնտեսությունը, բազմազանացնել միջազգային գործընկերությունները, բարեփոխել երկրի ներսում, արդիականացնել վարչական համակարգը։ Ես շատ տպավորված էի թվային օրակարգի շուրջ երկխոսությամբ նախորդ անգամ, երբ մի քանի շաբաթ առաջ էի այստեղ, եւ անգամ ինտեգրվել Եվրոպական միության հետ։ Այս ամենը տեղի ունենում ճնշման պայմաններում, բավական սահմանափակ ռեսուրսներով։ Այս նկրտումները ըստ իս բավական տպավորիչ են։ Ոմանք կասեն խելագար եւ անհնարին բան է, ոմանք էլ կասեն հավակնոտ է։ Նախկինում դա արվել է այլ երկրների կողմից վերջին տարիներին։ Ես ապրել եմ Բալթյան երկրներում, իրենք տպավորիչ ուղի են անցել, որը Կենտրոնական Արևելյան Եվրոպայի երկրների մեծ մասի համար այդպիսին է, եւ հաստատ պարունակում է տեսլական, որ Հայաստանն է առաջադրում ապագայի տեսլականը, եւ դա մարմնավորում է Խաղաղության խաչմերուկ կարգախոսը։ Սարգիս, դուք ասացիք, դա միայն նախագիծ չէ, դա տեսլական է, կարծեմ նաև բրենդ է, որը Հայաստանի քաղաքական գործիչներն են իրենց երկրին ու տարածաշրջանին առաջարկում որպես ուղեցույց, քաջություն է պահանջվում դա անելու համար եւ իհարկե առաջնորդելու ուժեղ վկայություն է սա։ Ես որպես գերմանացի հիշում եմ մեր երկիրը այնպիսի վիճակում էր, որը նույնը չէր, կամ ոչ ամբողջովին նույնը, կային էական տարբերություններ, բայց կային նմանություններ 80 տարի առաջ, երբ Գերմանիան սկսեց ահռելի ահավոր պատերազմ, բռնապետությունը, սակայն բռնապետություն Հայաստանում չի եղել, այնտեղ այլ էր, հարևանների դեմ մենք պատերազմ էինք մղում, կորցրեց կողմնորոշում, կորցրեց տարածք կողմնորոշում, հետո ընտրվեց մի պարոն, ում անունը մեր հիմնադրամը կրում է, Կոնրադ Ադենաուերը, ով ուղղորդում էր երկիրը Արևմտյան Եվրոպայի տրանսատլանտյան համայնքի հետ ինտեգրման ուղղությամբ, սոցիալիստական շուկայական տնտեսություն վերազինում, եւ այդ բաները այն ժամանակ պոպուլյար չէին։ Ադենաուերը նոր բրենդ առաջարկեց Գերմանիային, օկուպացիայի հանգամանքներում բոլորս գիտենք, բայց Մի բան, որը պոպուլյար չէր, եթե դնենք ժողովրդական քվեարկության, սրանցից վստահ չեմ, թե որևէ մեկը կանցներ արդյոք։ Բայց ասում այս ամենը տրամաբանական է։ Գերմանիան արևմտյան երկիր է։ Մենք տոնեցինք 70-ամյակը Բունդեսհանրապետության եւ նույնիսկ մեծամասնության կամքին հակառակ գնալու համար առաջնորդություն պետք է, եւ մարդիկ համոզվեցին, որ դա ճիշտ ուղղություն է։ Հայաստանը բազմազանեցել է միջազգային գործընկերությունը, ԱՄՆ-ի հետ կապերը ամրապնդել, ուրախ ենք, որ տիկին դեսպան այսօր ելույթ կունենա, եւ ինտեգրում Եվրոպայի հետ, ոմանց թվում է սա ամենահավակնոտն է, բայց արդյոք դա անհնար է։ Ես քարտեզը նայեցի, ասացի, որ սիրում եմ քարտեզներ նայել, հենց այստեղ հյուրանոցից 3300 կիլոմետր է մինչև Եվրոպական խորհրդարան Բրյուսելում։ Հայերը դա գիտեն, գիտեն ինչքան է հեռավորությունը, դուք էլ եք սիրում քարտեզներ դիտարկել։ Այդքան հեռու է Նեպալը, այդքան հեռու է այստեղից Սոմալիան, բայց դա չէ խնդիրը։ Եվրոպական ամենամոտ անդամ պետությունը ընդամենը 1000 կիլոմետր է այստեղից, Կիպրոսն է, ուրախ ենք, որ մանախոս կա Կիպրոսից այսօր մեզ հետ այստեղ։ Դա ընդամենը կեսն է այդ հեռավորության ամենամոտ անդամ պետության։ Մոսկվա քաղաքի հեռավորությունից կիսով չափ ավելի մոտ է եւ ամենամոտ թեկնածու երկիրը, ինչպես գիտեք, ընդամենը 20 կիլոմետր է հեռու, սահմանը դեռ փակ է, բայց մենք շատ ուրախ ենք, որ թուրք փորձագետներ կան այսօր մեզ հետ նույնպես։ Մենք մեր գրասենյակը հիմնականում Վրաստանում է, Վրաստանում հաճախ են ասում՝ ես վրացի եմ, հետևապես ես եվրոպացի եմ։ Այդ նախադասությունը ես այստեղ լսեցի երեկվա նիստի ժամանակ փորձագետներից մեկը, ես հայ եմ, հետևապես ես եվրոպացի եմ։ Որոշ գործընկերներ սկսեցին խոսել, թե ինչու է Հայաստանը նույնանում, ինքնանում որպես եվրոպական, քրիստոնեական ժառանգության, մշակութային ժառանգության մասին խոսեցինք, այսօր այդ հարցերի մասին չենք խոսելու, խոսելու ենք կապակցվածության, անվտանգության, ժողովրդավարական արժեքների, տնտեսական։ Մեզ հետ այստեղ են աջակցելու համար այս գործընթացին, բայց նաև դասեր առնելու Հայաստանից։ Տեսլականով բրենդ ունենալը եվրոպական շատ հասարակություններում այսօր պակասում է։ Դժվարանում ենք հասկանալ ուր ենք շարժվում, ինչ նոր նպատակի ուղղությամբ, եւ սա ներկայացնելը ըստ իս ուժեղ խորհրդանիշ է, եւ նման բարեփոխվելու կամք ունենալը, մենք երեկ սրա մասին խոսեցինք զրույցի ընթացքում, հստակ բարեփոխումների օրակարգ ունենալը, կարծես շատ եվրոպական հասարակություններում մենք դժվարանում ենք գտնել։ Ես ինձ համար մեծ պատիվ է եւ խոնարհաբար այսօր այստեղ եմ, տիկնայք եւ պարոնայք, շնորհակալություն մեր հայ գործընկերներին, իմ սիրած բառն է շնորհակալությունը, շնորհակալություն Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, վերջինիս նախագահ պարոն Նիկոլ Փաշինյանին, Սարգսին նաեւ այս հրաշալի գործընկերության համար, մեր միջազգային փորձագետներին, ովքեր այստեղ են, մատլեբա թեշեքքյուլեր եւ խարիստո, այ թեև մերսի, եւ տանքը իմ թիմին Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի, որը մեծ ջանքեր է գործադրել կազմակերպելու ոչ միայն այս կոնֆերանսը, այլ մեր բոլոր գեղեցիկ ծրագրերը Հայաստանում։ Դրանք Հայաստանի համար հրաշալի այցեքարտ են բոլոր այստեղ եկողների համար եւ առանձնացնում նրանցից մեկին, քանի որ նա իր ծննդյան օրն է այսօր այստեղ, անունը Լիլիթ է եւ մի րոպե պետք է հիշեի, եթե ծննդյան օրը աշխատում ես, արժանի ես To you. Happy birthday to you. Happy birthday, dear Lilith. Happy birthday to you. Lilith, I could see it from here. The Prime Minister. Տեսնում վարչապետը ծափահարում էր ձեզ, Լիլիթ, պարոն վարչապետ։ Չգիտեմ ում համար է նա աշխատում, բայց Լիլիթը շատ գոհ է եւ մտա մեզ գալով, մեկ քայլով մեզ մոտեցրեց ձեր վերընտրվելուն։ Դիտարկենք քարտեզները եւ ուրախ եմ, պատիվ ունեմ խոսքը փոխանցել Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ Քաղաքացիական կուսակցության պայմանագրի նախագահ պարոն Նիկոլ Փաշինյանին։